Հայաստանի հանրային ռադիոյի եթերով բարեմադայրեն հաղորդաշարն է։ ՑՍԴ Շաքե Մանգասարյանը։ Ողջույն սիրելի ռադիո լսող բարեկամներ, արեմադայրեն հաղորդաշարով սիրով կներկայացնեմ Դավուդիեի Արվարցանի համարոտ պատմությունը, քաղված Քեղարցուրի Հայդարի քիրք 3-րդ քիրքեն, որ հրադարագությունն է հայ բարեկորցական ընդհանուր միության մատենագիտական հանձնախումբին Հալեփ 1985 թվական խմբագրության Փայտ Բարիկյանի։ 1915-ի չարտերեն ժողոբրած հայերու ըստ վարմասը ապաստան կդաձեր Հալեբի մեջ, արաբ ազնիվ ու հյուրասեր ժողովրդին մոտ։ Քաղտագանները եկան հաստատվել համացային իրենց նյութական գարողությամ։ Շինվեցավ թիթեղածած հյուղակներու շարքը ծանոթ հայկական կեմպ անունով Սուլեյմանիե եւ Ռամադանիե թաղամասերու երկանքին։ Գանկը այսպես շարունակվեցավ մոտավորապես 15 տարիներ։ Եղան բարեկամական առաջարկներ ու դրամատրվեցան հողամասեր ու գրցան նոր գայք հաստատել կեմպերեն դուրս եկողները։ Այսպես եղան Մեյդանի, այլանվամբ նոր քյուղի, Աջուրլուտի, Շեխ Մախսուդի, Բոստանպաշայի բնակչություններու բարական։ 1927-ին ֆրանսական հովանավորող կառավարությունը դասավորած էր, որ նոր քյուղի հողերը բաշնվին ու ծախվին հայերուն։ Սույն հողերու առուծախը ստացնած էր ֆրանսական հիբադոսարանի բաշտոնյաներեն Փոլ Մուրատյանը, Մարասցի Գաթուղեգե համայնքեն։ Ծախվող հողերուն քիններ 30 ոսկեդրամ, յուրաքանչյուր 100 քառակուսի մետրի համար։ Քին մոր այդ օրերուն ծերունդու չեր բոլորին համար։ Դերևս այս էր պատճառը, որ մինչև 1930-ական թվականները դագավին հոց թիվով քաղտական ընտանիքներ կշարունակեին մնալ կեմպերուն մեջ։ 1932-ին Հալեբի քաղաքապետությունը նպատակ ունենալով շրջանի հողամասերը օգտագործել իր ծրագրին իրակորցման համար թատ կբանա կեմպերու բնակչության վրա, բանջելով, որ անհապաղ բարբեն եւ հերանան շրջանեն։ Անսպասելի այս որոշումին արժեվ թշփախտ հայերը գտիմեն Փաստապաններ Պետրոս Միլետ Պաշյանի, այստեղ նշենք, որ ան եղած է հայ բարեկորցական ընդհանուր միության մասնաժողովի անդամ եւ Սուրյական խորհրդարանի երեսփոխան, մահացած է 1930 ուտին եւ Հակոբ Քարամանոկյանի օգնությամբ։ Հարցին լուծում մը գտնելու հույսով, սակայն դրված լալով, որ փաստապան Հակոբ Քարամանոկյան բաշտոն ուներ Խարն Թատարանի մեջ, շնորհի ֆրանսերեն լեզվի իր հմտության, ուրեմն Պետրոս Միլետ Պաշյանը մինագը գստացնե թադին պաշտպանությունը եւ մասամբալ գահաճողի եւ 1935-ին գողմերու միջև համացայնություն գոյացնե կեմպերու քանթումը հետացկել միջև նոր հողամասիմը գտնվիլը։ Այս հաճողութենեն ոգևորված կեմպի բնակիչները նոր հողամասը գտնելու բարդականությունն անցնեն իրեն։ Նկատի ունենալով Մեյդանի նոր քյուղի հողերուն բարձր սակակինը, Միլետ Պաշյան ուրիշ կողմ գահարե իր փնդրդուքը։ Այստեղ նշենք, թե 1918-ին, երբ գերմանացի քերիշխող էին, ծրագրած էին գետրոնական թաղամաս մգառուցել Հալեբի բարձունքին վրա, այսինքն հետակային Դավուդիե գոչվող բարձունքին վրա։ Տագավին միան ծրակիր արդեն իսկ արաբ մեծահարուսներ անմիջապես հողամասեր քնած էին բաժնե դոմսերով, բայց պատերազմի ելքը գուկար շուտով ցախողության մատնելու այդ ծրակիրը։ Այս կացության առջև բաժնե դոմսերու դերերը կպատրաստվին ձախելու այդ հողերը։ Միլետ Պաշյան վերահասուլ լալով այս բոլորին հանցնգարն է քնել այդ հողերը ու ապա վաճառել զանոնք մասարմաս կեմպի ժողովրդին։ Սակայն անբադեհությունը աներ, որ հողի այդ տարածությունը քարտեզի վրա գմնար չբաժնված։ Երկարատև հետապնդումները յետքը միայն 1935-ի վերջավորության ֆրանսական խարն թատարանը գվճրե հողային այդ տարածությունը բաժանումի ենթարկված ցևով ցույց տալ քարտեզի վրա, որուն հաջողության իր նպաստը գբերե Հալիբի մեջ գործող Action Chrétien միսիոնարական գազմագերբության գլխավորը Miss Hedwig Bülle, անցնապես թիմած լալով բարձր կոմիսերի պատվիրակ բարոն Դեյվիդին։ Ի հետևումն այս նպաստավոր ցերկբերումին շրջանի հողերուն բաժանման եւ քարտեզագծության շնորհակալ աշխատանքը կգադարե կադաստրի բաշտոնյաներեն երկրաչափ Հակոբ Քիրիշյան։ Հողերու առուծախը գսկսի 1935-ի 10-րդ ամիսեն 100 քառակուսի մետրը երկուքեն մինչև 6 հնչուն ոսկի դարողությամբ։ Իսկ ուն գազմվի առուծախի եւ շնության ցածնախումը հետեւյալ հարկարժան ասկայինները՝ Դերներսես Քահաննա Բաբայան, Ռուփեն Յախսզյան, Ավետիս Քալեմփ Կիարյան, Սարգիս Սիսկենյան, Հաջիենով Կաճյան։
Axion Kretien Anoriana ir oknutyunə gpere pavaganin adagts haytaytelov. Ampogch ais shinutyunneru entatskin vorpes bahak gmna u ghsk'e Nerses Gedikyan. Isk Axion Kretieni tsernaknerun ghsk'e Yeghya Bakamjian. Sagayn hagarak voki prin darbats polor ashghadankin shinutyunnerə gtan tagin shirchanin mech churi chkoytyan batcharov. Ar այդ մեծ կլա օգտագարությունը քաղաքիս աստեցիկ փաստաբան եւ pedagogan երեսփոխան Լուի Զիադեի, որ իր բարյացակամ միջամտությամբ կարելի գտարցնե շինություններով համար պետք եղած քանակությամբ ճուրը ստանալ Գերմանական Զորանոց կոչվող ֆրանսական բանակատեղին։ Այսպես միջև ճրամփարի շինությունը ճուրը գուքար Զորանոցեն ու գհավաքվեր ժայրը շինված ավազանի մեջ, ուր գերնային օկտվիլ նաեւ փոլոր դուները։ Ճրամփարը շինվեցավ 1937-ին հայ մեծ կաբալարու Ջորժ Միքայելյանի կողմէ 1936-ին, երբ ավանը դարձած էր բնակելի, գխորին անուն մտալ այս շրջանին։ Արդ արի երախտագիտություն ավանի հայության ընծայած իր լայն օժանդակության եւ սիրալի գործակցության, ավանը գգոչեն ֆրանսական բարձր կոմիսերի խնամակալ պատվիրակ բարոն Ֆիլիպ Դեյվիդի անունով Վիլ Դավիթ, որը հետո ժողովրդային հորչորչումով դարձավ Դաուդիե։ Անվանագոչությունը նշվեցավ ժողովրդային խրախճանքով, որուն ներգայային ժեներալ Նուարեն, արաբպեդագան Թեմկեր եւ այլ անձնավորություններ։ Ավելի ուշ, երբ 1946-ին Սուրիա անկախություն դիրացավ, գարավարությունը վերանվանեց Զայն Աշրաֆիե, որ կնշանակե բարձր դեղ։ Բայց ժողովրդին համար անմնաց որպես բոլշևիկ տաղը, նկատի ունենալով բնակչության հնչակյաններ ըլլալը։ Քիրու քրագանություն սիրող մեր ժողովուրդը չեր գնար երկարադեն մնալ առանց դբրոցի։ Ուրեմն Դաուդիեի նորագերտ ավաննալ 1936-ի սեպտեմբերին նախանցախնդիր խումբը ասկային ներու չանքերով կփանա իր առաջին դբրոցը։ Այդ անմոռաց ասկային ներու քլուխը կգանկնի դեր Ներսես Կահաննա Պապայանը։ Դաուդիե ավանին մեջ իր փախտագից ասկագիցներուն գյանքին բացվող երանթին իդես Ենով Կաջոյան իր շենքին քետնահարգի սենյակները, որպես դբրոց կդրամատրե երկու տարի անվճար գերբով։ Արդ ուրեմն անունը պետք էր դալ դբրոցին, ու զայն գոչեն Գիլիկյան բարժարան, որուն առաջին դնորեն ու հին գլա Դիգին Էլիս Մատոսյանը։ Դարիմը վերջ դբրոցը գվերանվանվի Վարդանյան բարժարան, իշադակ այն թեպի Վարդանյանին։ Հետակային Սուրբ Աստվածազնա եկեղեցվո թաղականության նախաձեռնությամբ կգառուցվի Դավուդիեի եկեղեցվո շենքը, որուն հողամասը ասկին նվիրաձեր Փաստապան Միլետ Պաշյան։ Վարդանյան բարժարանի մանգաբարտեզի բաժինը նույն դարին գփոխադրվի եկեղեցիի շենքը, իսկ նախագրթարանը՝ Դիգին Էլիս Մատոսյանի շենքը Վարձկով 1939-1940 ուսումնական դարաշրջանին։ 1939-1941 ուսումնական դարաշրջաններուն Վարդանյան բարժարանի դնորենությունը գվարե Բարոն Դիքրան Մեսրոբյան, իսկ 1941-1942-ին դնորեն գլա Բարոն Անդրիաս Դեր Ղազարյան։ Այս շրջանին Դեր Ներսես Կահաննա Բաբայանի չանքերով քնել Վարդապետ Ջերեջյան Գուկա Դաուդիե եւ գստանցնե եկեղեցին։ Իսկ քնել Վարդապետին մեկնումով 1943-ին զինք կփոխարինե Դեր Եղիշե Կահաննա Փանոսյան, որուն ցանկն ալցեվոմը շարգապած է Դաուդիեի բատմության։ Դեր Եղիշե գստանցնե Վարդանյան բարժարանի դոնորենությունը եւ անցնի վիրապար գվարեզայն մինչեւ 1960 թվականը։ 1960-ն մինչեւ 70-ական թվականները դոնորենության պաշտոնը վարած է Բարոն Հակոբ Քյումջյան։ 1950-ական թվականներուն դբրոցը գփոխադրվի հայ բարեգործական ընդհանուր միության գալվածը։ Թեև շենքը քարաշեներ եւ ավելի մեծ ու լայն, բայց կբաքսեին գարկ մգենցաղային հարմարություններ։ Շնորհիվ ասկային բարերարներու Կալուսկիլ Բենգյան ֆոնդին եւ Բարոն Երվանդ Հյուսիսյանի նվիրատվություններուն դբրոցը գամփոխչանա եւ կգահավորվի ժամանակի հարմարակույն ծևով։ 1946 եւ 1947 տարիներուն հայրենիք ներքախտողներու եւ անոր հաճորդող շատ մանտանիկներու այլուր դեղափոխություններուն հետևանքով Դաուդիեի բնակչության թիվը սկալաբես կնոսրանա, ինչ որ հետագային գանտրատարնա նաև դբրոցի աշակերտության թիվի նվազումին։ Այս կացության արժե դիկնաց միության խնայողությամբ կքնվի օթոպիզմը քաղաք դեղափոխված ընտանիքներու երեխաները դբրոց փոխադրելու համար, սակայն թափված փոլոր ջիքերը կմնան անզոր աշակերտության թիվը վերագանքնելու։ 500 հաշվող աշակերտության թիվը անհամեմատորեն իջած էր 100-ի
1974-ին ասկային առաջնորդարանը հանցնգարնետը բրոցը, գնշանակմի նոր հոգապարցական գազմը հետևյալները, դոքտոր Սարգիս Ֆաբրիկաջյան, Քևոր Կարոյան, Ղևոնդ Քավլակյան և Նուբար Ազեսյան։ Վերջին շրջանին մեկ կամ ավելի տարիով հաջորդապար վարժարանի դնորենության պաշտոնը վարած են Արմեն Դերբեդրոսյան, Ռոզետ Քաթրջյան։ 1978-ին Դաուդիեի ավանը գրեթե բարբված էր հայութենը, ուրեմն թբրոցնալ հարգատրապար գպագեր իր թրները։ Վարդանյան վարժարանի անցնող 40-ամյա Գեմը ավելի ժամանակաշրջանին հոգապարցական գազմին մեջ իրենց աշխատանքը փերածեն հետևյալ ասկայինները. Սարգիս Իսկենյան, Գրիգոր Ջեբեջյան, Յակուբ Գեզյարայան, Յենով Կաջոյան, Նազարեթ Տերքևորքյան, Հակոբ Բեքերյան, Գարաբեթ Քնաջյան, Ավետիս Էկմեկջյան, Գարաբեթ Արսլանյան, Գրիգոր Քանդուրալյան, Հովհաննես Բեքերյան, Եղիա Ամիյան, Ղևոնդ Քավլակյան, Ժան Դերքևորքյան, Մանուել Լևոն Քելխաչերյան, Մանուել Մինաս Քելխաչերյան, Ավետիս Պեկմեզյան, դոկտոր Սարգիս Ֆաբրիկաջյան, Քևոր Կարոյան, Նուբար Ազեզյան, Գարաբեթ Աբդոյան, կուցե գտնվին թերմորցված անուններ արխիվներու բացակայության պատճառով գաբավինին հասկացողության եւ ներողամդության։ Հայաստանյաց Սուրբ Եկեղեցվո Գերակնորյա դպրոցը հիմնված է 1929-ին Մերձավոր Արևելքի Փոլոր Հայահոց Քաոտներուն մեջ։ Դաուդիե եւս անմասն չմնաց այս մարզին մեջ։ Անմիջապես որավանը գազմավորվեցավ եւ դպրոցն ու եկեղեցինը սկսան կորձել 1937-ին Գերակնորյա դպրոցը նույնպես սկսավ Դիգին Էլիս Մատոսյանի դեսչությամբ, օգնական ուսուցչուհի ունենալով Մարի Փոլադյանն ու Լուսին Ջեբեջյանը, ապա Վարդանյանը նորաբար ցանուհիներեն ոմանք։ Աջող Քաղուտին հետ բարձրացավ Գիրակնորիայի աշակերտության, ինչպես նաև նույն համեմատությամբ երկսեր ուսուցիչներու թիվը։ Թվրոցը բաժնվեցավ գարքերու և ունեցավ իր վարչական կազմը։ Պաշտոնայության թիվը եղավ 20։ Գիրակնորյա դպրոցի շրջանը գազմված էր 12 դարիները, բաժնված էր 4 դասարաններով, որոնց մեջ առաջին, երկրորդ, երրորդ կարգերը ունեին երեքական բաժին, իսկ 4-րդ դասարանը զուգընթաց էր համապատասխան իրենց տարիքին։ Այսպես առաջին կարգը գազմեին 5-ն 8 դարեկանները, երկրորդը 9-ն 12, երրորդը 13-ն 15, իսկ 4-րդ եւ վերջին դասարանը գազմեին 15-ն 17 դարեկանները։ Այսպես աշակերտը 12 տարի հետևել է ետք գրոնա պարոյական դասընթացներուն գարժանանար ավարտականի բգայականին։ Յուրաքանչյուր դասարան ուներ իրեն հատուկ դասակիրքը, ապահովված Կիլիկիո կաթողիկոսարանեն։ Կկործածվեին պատմություն հին ուխտի, պատմություն նոր ուխտի, գրոնք և գյանք, կորցք առաքելոց և այլ գրոնա պարոյական քիրքեր։ Դաուդիեի Գիրակնորյա դպրոցին հիմնադրության առաջին օրեն որպես տեսչուհի Դիգին Էլիս Մատոսյան մինչև իր կյանքին բաղճանը կարևոր թերմը ունեցած է։ Հաջորդական շրջաններուն կարելի է հիշել Գիրակնորյայի դեսչուհիներեն Դիգին Զվարթ Ներսոյանը, որ իր մասնակցությունը փերած է քանի մտարիով, Դիգին Փոլադյանը, որպես փոխտեսուչ և կանցաբահ Գիրակնորյայի հիմնադրութենեն մինչև վերջավորություն։ Քարդուղարության պաշտոններ վարած են Լուսին Ջեբեջյան, Անժել Բողարյան, Ղևոնդ Քավլակյան, Սիրարպին Նալբանդյան և Դավիթ Դերմենջյան։ Գիրակնորյա դպրոցին հետևող աշակերտներու թիվը հասած է մինչև 205։ Շրջանավարտ եղող աշակերտները հոգևին կապված լալով իրենց շրջապատին պաշտոններ գվերցնեին դպրոցեն ներս իբր ծառայություն։ Դպրոցին պաշտոնեությունը անսակարգ նվիրումով աշխատած է ի խնդիր ժողովրդին պարոյական և հոգևոր զարգացման։ Դված է հոգևոր ներկայացումներ, որոնց մեկ կարելի է հիշել Սուրբ Գրիգոր Լուսավորիչի կյանքը, Սուրբ Սանտուղթ Գույսը, Շուշանիկը, Անարակ Որդին և թեր ուրիշներ։ Դարին 2 անգամ ծնողներուն համար պատրաստած է աշակերտական հանդեսներ, որոնց հասույթով հոգացած է դպրոցին և առավել նոր կառույցներու ծախսերը։ Սակայն ափսոսվոր հետս է դե ավանի բնակչության նոսրացումը, պատճառ գլավոր, հոգևոր և պարոյական այս միջնապերտնալ դգարանա ու 1974-ին հարգաթրվի փակել իր թրները։ Դաուդիեի հայությունը ունեցավ ասկային և ընգերային պարգավաճ կյանքմը, ամպող ժողովորդը իմի ըլլալով մեկ հոամասի վրա ունեցավ նույն հույզերը ու աբրեցավ որբես մեկ մեծ ընդանիք, զոր առաջնորդելու համար գազմվեցան մի քանի վարճական մարմիններ։ Այդ ղեկավար մարմինները կարելի է տասավորել այսպես. թաղականության գազմ, Հոմենմենի մասնաճյուղի վարչություն, Վարդանյան վարժարանի շրջանավարտից միություն, եկեղեցվո Տբրաս տասի վարչություն, եկեղեցվո Դիգնաց վարչություն, Դաուդիեի Անդրանիկ Թադերախումբի վարչություն։
Դավուդիեի թաղական գազմը բաղկացած էր հայրենասեր հնչակյան ասկայինները, որոնք միշտ ալ անշեղ գերբով գործեին ի նպաստ հայ ժողովրդին ու մայր հայրենիքին, հակառակ անոր, որ այդ օրերուն հարաշտիմական գեցվածքը հաջախ ենթագա էր հալածանքի և նույնիսկ փանդարգության։ Թաղական գազմը գաղափարը հղացած էր ամեն վարտանանց տոնին ժողովրդին ներգայացնել վարտանանք թադրերկությունը ու ապա մադաղորնությամբ ավարտել այդ սուրբ օրը։ Հետակային թադերախումբի չգոյության պատճառով մադաղորնությունը կատարվեցավ ապրիլ 24-ի հիշադակության օրը։ Մադաղցու ոչխարներն ու այլևայլ իրերը սիրահոժար գնեվիրվեին ժողովրդին կողմէ։ Իսկ Դավուդիեի վարչական գազմեր, հատկապես տիգիններ, անցնի վիրապար, օրերով կաշխատեին սուրբ վարդան եկեղեցվո փագին մեջ պատշաճ կերպով մատուցելու մատաղը։ Սրբազանի և քահանայից 10-ը կմասնակցեին եկեղեցական արարողության, որ մեի հետ կտեղի ունենար հատուկ հանդիսություն, հավուր բաճաճի բանախոսություններով և քեղարվեստական հայտակրով։ Հանդեսի ավարտին հավատացյալ ժողովուրդը նախորոք պատրաստված մատաղի փաթեթներով կբաժնվեր հանդիսասրահեն մեծ գոհունակությամբ։ Դավուդիեի ժողովրդին մեծ ամասնությունը հնչակյանները լալով երկար շրջան Հոմենմենը մնաց ավանի միակ մարզական միությունը։ Հոմենմեն ուներ ֆուտբոլի խումբեր՝ Երևան, Փարամազ, Արարատ, Սևան, Աբակա, Գդրիչ և Հռոմգլա անուններով։ Ուներ նաև բասկետի խումբեր և ըմբշամարդիկներ, որոնք հարադև մարզումներով ամեն գիրակի մրցումներ կունենային իրարու հետ և կամ քաղաքի այլ խումբերու հետ։ Դավուդիեի մեջ կային 3 ֆուտբոլի ու 2 բասկետի դաշտեր։ Դավուդիեի ավանի բնակչությունը հագում ուներ մարզանքի սպորի հանդեպ և իր ներկայությամբ միշտ ալ գկաչալեր էր խաղացողները։ Ագումբ ուներ նաև սկաուտական խումբեր, ներառյալ քայլիկներ, որոնք իրենց մասնակցությունը գպերեին քաղաքիս մեջ կազմակերպված դողանցքներում։ Սկաուտական շարժումին ղեկավարներ Գրիգոր Կոնդուրալյան, որուն հայրենիք ներքաղթելովը զինք փոխարինեցին նախ Հարություն Բողիկյան, ապա Ազատ Յազ Ազջյան, որ բժշկապետն է Զիվիցերիո 1 հիվանդանոցին։ Վարդանյան բարժարանի հիմնադրութեն են 3-4 տարի վերջ դպրոցը դվավ իր ընտրանիք շրջանավարտները։ Հաջորդող դարիներուն այս նորավարտները ուզելով մոտ մնալ դպրոցին և նեցուկ կանգնիլ անոր կազմեցին Վարդանյան շրջանավարտից միությունը։ Այս միությունը նպատակատրած էր իր գործունեությամբ քաչալերել և զարգդալ ժողովրդին մտավոր զարգացման և երիտասարդությունը համախմբել դպրոցին շուրջ դալով անոր հայեցի շունչ և ոգի։ Ար այդ կազմագերպես տասախոսություններ, վիճապանական ասուլիսներ և թատերական ծերնարկներ։ Այս ծերնարկներուն համար օգտագործվեցան Սուրբ Վարդան եկեղեցին սրահն ու շարժական փեմը։ Շրջանավարտից միության անխոնջ աշխատողներ են եղած են Դանիել Քարամանուկյան, Արտեմիս Լեփեջյան, Գարբիս Լեփեջյան, Թավիթ Դերմենջյան, Ժանդեր Քևորքյան, Հակոբ Ավակյան, Սարգիս Սկուշյան։ Սուրբ Վարդան եկեղեցվո դպրոց 10-ը կազմված էր երիտասարդները և ուսուցիչները։ Հաջորդաբար դպրաբեդի պաշտոն վարած են Հակոբ Ֆերեջյան, որ հետո ծերնատրված է քահանա, պաշտոնավարած է Եգիպտոս, ապա անցած է Ամերիկա։ Ժիրայր Իսկենյան, Աբրահամ Աշեքյան, ծերնատրված քահանա, Հակոբ Դերմենջյան, Քևորք Թյումթյումյան և Հակոբ Աշագերտյան, որ ծերնատրված է քահանա, անցած է Դամասկոս։ Դպրաստասի վարչությունը իբր առաջնորդ ուներ Օրվան Կաննահայրը, որ կաշխատեր բարեկարգել եկեղեցին։ Քնել Վարդապետ Ջերեջյանը եղավ այն առաջին եկեղեցականը, որ երիտասարդության համար հաստատեց գիշերային երաժշտական դասընթացք, ուր դասավանդվեցան ցայնագրություն, եկեղեցական երգ ու շարականներ։ Եկեղեցին ուներ նաև բարեբաշտ և ծառայասեր դիկնանց հանցնախումբը, որ հատկապես հանցնարած էր մատաղորդության լրիվ աշխատանքը, սակայն ասով չէր սահմանապակված դիկնած հանցնախումբին գործունեությունը։ Անոնք նաև դեղվույն աղկադախնամ մարմնին հետ միասնապար գոգնեին Դավուդի ավանի գարոդյալ ընտանիքներուն, միաժամանակ Վարդանյան բաժարանի քաղաքապնակ ընտանիքներուն, երեխաներուն փոխադրության համար օտոքարմը, այսինքն օտոբուսմը կամ հանրակարգմը քնելով։ Թատրոնի պատմությունը Դավուդիեի մեջ գուկաշատ վաղ շրջան են, 20-ական թվականներ են։ Անշարունակություններ քաղաքիս մեջ գործող հնչակյան անտրանիկ թատերախումբին, որուն առաջին հիմնադիրները եղած են Աբրահամ Բերբերյան, Ձանոթ Արաբո անունով, Հակոբ Խաշմանյան և Հակոբ Արաքելյան։ Այս վերջինին մահերն ետ թատերախումբին գլուխը անցած է Վարդան Բարիկյան, Կիլիկյան վարժարանի ուսուցիչ, մահացած Բեյրութի մեջ։ Քաղաքի անտրանիկ թատերախումբին մեջ բեմական իրենց ճաշակն ու փորձառությունը առնող երիտասարդ թատերասերներ են Ավետիսեկ Մեկջյան, Ղևոնդ Քավլակյան և ուրիշներ, գորիզը կգազմեն Դավուդիեի մեջ թատերական կյանքին։
Նորագազմ թատերախումբը կգլխավորի Աբեդիս Էկմեկչյան, Անի Դբարանի դեր եւ դնորեն, որի շուրջ կհավաքի թատերասեր երիտասարդները ու հաջախագի ծերնախներ գուտա ոչ միայն Դավիդեի, այլև քաղաքի սրահներուն մեջ վայելելով ժողովրդին համագրանքն ու կաչալիրանքը։ 1944-ին Դավիդեի թատերախումբը կներկայացնե Լելի Մեջնունը, Ինեբաստ Վարդանյան վարժարանի չքավոր աշակերտներուն։ Նույն պիեսը կներկայացվի մեկի ավելի անգամներ։ Ավա հաջորդաբար թատերախումբի խաղացանգին մաս կգազմեն Բլբուղի, Ուշլինի Նուշլինի, Սոսիև Վարդիտեր օպերետները, գործակցությամբ երաժշտակետ Երկահան Համբարձում Բերբերյանի, որ այդ տարիներուն երաժշտության ուսուցիչ էր քաղաքի Գիլիկյան վարժարանին մեջ։ Ավա քաղտած Ամերիկա։ Թերակադարները եղած են Աբեդիս Էկմեկչյան, Դիգին Բերբերյան, Էժենի Փրթոդյան, Ղևոնդ Քավլակյան, Մանուել Թիֆենկչյան, հետո քահաննա Բաղճանած, Այվազուհի Միսիրյան, Անտրանիկ Քաշկջյան, ապա քահաննա Քաղտած Ամերիկա, Դանիել Քարամանոկյան, Աբրահամ Չաղլանյան եւ շատ ուրիշներ։ Ամենդարի ընկալյալ սովորություն դարձածեր Վարդանանքը ներկայացնել Վարդանանց տոնին օրը։ 1945-ին կներկայացվի Համլետը ղեկավարությամբ Աբեդիս Էկմեկչյանի։ Համլետի առաջին ներկայացումեն 5 տարի վերջ նույն պիեսը բեմադրված է Իրանահայ թերասան Բերջ Թոմբուլյանի գործակցությամբ։ Պատյաստի Դավիդեի թատերախումբը ներկայացուցած է Բադվի համար 20 գաղաններ Լեբարբուլիե պիեսները։ 1959-ին դարձյալ Աբեդիս Էկմեկչյանի ղեկավարությամբ Վարդանանքը, թերակատարությամբ Ղևոնդ Քաբլակյանի, Մանուել Թիֆենկչյանի, Դանիել Քարամանոկյանի, Ջորջ Քլիմյանի եւ ուրիշներու։ Թատերախումբը հյուրախաղերով գտնված է Սուրյո զանազան քաղաքները, ինչպես Ճարաբլուս, Հոմս եւ Դամասկոս։ Այս նույն թատերախումբին շարունակությունը կարելի է համարել քաղաքից մեջ գործող նոր սերունդ մշակութային միության թատերախումբը։ Հալևի Դավուդիե Արվարցանի համարոտ պատմությունը համատրած է դոկտոր Ռոբերտ Ջեբեջյանի դիգինը Լուիզա Խաբայան Ջեբեջյան, հիմնվելով Ղևոնդ Քավլակյանի, Ավետիս Միլետ Պաշյանի, Լուսին Ջեբեջյանի, Մարի Փոլադյանի եւ վերաբատվելի Ներսես Խաչատուրյանի դված տեղեկություններուն վրա։ 30-ական թվականներու Դավիդեի հայապնակ արվարձանի մեջ տիրող ընկերային եւ առողջապահական շարքման պայմաններու մասին դոկտոր Ռոբերտ Ջեբեջյան գրած է վիճակագրական տեղեկություններ, այսպես մանկական մահացություն, թբրոց հաճախում, թիֆոիդե վարագում, թիֆոիդի գանխարկիլման միջոցառումներ, ձաղգախտի պատվաստում, հալեբի բերք եւ տրախոմա, որ նվազդեսողություն կամ համարյա գուրություն վարագումի մասին։ Հալեբի Դավիդեի արվարձանի հայ ընտանիքներու առողջապահական եւ ընկերային աննպաստ պայմանները, որոնց հայտնաբերումին եւ վերացումին մեջ մեծ եղած է թերը դոկտոր Ռոբերտ Ջեբեջյանի եւ իրեն կորցագից հույլմը երիտասարդներու։ Այստեղ նաեւ նշենք թբրոցները ներս Կարագյոզյան հիմնարկության թիֆոիդի պատվաստի նպաստը։ Դավուդի Արվարսանի մեծ ծնածը Կադերակիր Եփեմատրիչ Կարբիս Լեփեջյան, անավարտած է Երևանի քաղարվեստատերական հիմնարգի փեմատրական բաժինը 1988-ին։ Սպիրկայի ուսանողներու հետ ներկայացուցած է Հայաստանի մեջ ընկերփանչունին 1990-ին։ 1994-99 թվականներուն եղած է Ատենապետ Հալեբի նոր սերունդ մշակութային միության եւ երկար տարիներ վարած է վարչական պաշտոնը եւ եղած է փեմատրիչը։ Կարբիս Լեփեջյան 2004-ին գրած է Հայաստանի արվեստի վաստակավոր երաժիշտ, աշնագահար, երաժշտահան Վահրամ Բաբայանի «Մուսալերան 40 օրը» օպերայի լիբրետոն, այսինքն երկաթադերակիրքը։ 2010-19 գմնա Երևան։ 2019-ին Անտրանիկ թատերախումբի 100-ամյակի փառաշուխ տոնակատարության հատուկ նպատակով կվերաթարնա Հալեբ և կփեմատրե իր քրությամբ հեղինակած թատերկությունը Հալոնի թուրը։ Ունի տասնյակ փեմատրություններ։ Նշենք Վոլպոնը, Գատագերկություն, հեղինակ անգլիացի թատերակիր և բանաստեղծ Բենջամին Բեն Ջոնսոն։ Իմ սիրտը լեռներում է, հեղինակ Ուիլյամ Սարոյան։ Գործված նամակը, Պողոտ ճամփու վրա, հեղինակ Կարբիս Լեփեջյան, իր քրությամբ թատերկություն։ Կարբիս Լեփեջյան հրատարակած է 3 քիրք։ 90-ամյակ Հալեբի Անտրանիկ թատերախումբի հրատարակված Հալեբ 2010։ Զիս չմորնակ, իր մոր մասին։ Դավուդիե Քարայրներու արձականքը հրատարակված Երևան 2012-ին։ Հարգ է նշել, որ փեմատրիչ թատերակիր Կարբիս Լեփեջյան Դավուդիե Քարայրներու արձականքը քիրքին մեջ ընդգրկած է 1934-35, 1935-36 Քեմփի
Գիլիգյան մանգաբարտեզի նկարները, ինչպես նաև հավելված Էչեր 1936-ին մինչև 1978 թվականը ընդգրկող անվանացանգեր։ Թադերակիր Եփեմատրիչ Գարբիս Լեփեջյան, ներկայիս կփնագի Երևան։ Գարբիս Լեփեջյանի դերեկություններուն համար հատուկ շնորհակալություն Հալեբի Արիան բժշկական դարալու Զարանի օկնական Վասկեն Քելխաչերյանին, որ գաբը ստեղծած էր Գարբիս Լեփեջյանի հետ։ Դաուդի Արվարցանի նկարներուն համար նույնքան շնորհակալություն Վասկեն Քելխաչերյանին եւ շնորհակալություն Տրաբարագակիր Սալփի Կասպարյանին, Գարբիս Լեփեջյանի Դաուդի Եկարայներու արցականքը քիրքեն Քեմպի Գիլիգյան մանգաբարտեզի նկարները եւ հավելված Էչերը դրամատրելուն համար։ Հաղորդման ընթացքին հնչեց Թաշնագար Անչոյի կատարումը։ Սիրելի ռադիո լսող բարեկամներ, արևմտայրեն հաղորդաշարն էր։ Հաղորդումը պատրաստեց եւ ներկայացուց Շաքե Մանգասարյանը։ Սիրով կսպասեմ ձեր բոլորին հաջորդ կիրագին նույն ժամուն։ Կհանդիպինք։ Շաքե Մանգասարյան, արևմտայրեն հաղորդաշար։